Պատկերացրու, որ մի օր ապագայում, երբ դու արդեն կլինես ծեր ու կանանց համար անհետաքրքիր, թորներդ քեզ ցույց կտան Երևանի, Սևանի, Արցախի, Մասիսարի լուսանկարներն ու կհարցնեն. «Էս ի՞նչ է»։ Դու էլ կասես, «Հայաստանն է, կար ժամանակին այդպես երկիր»։ Իսկ ուր է այն հիմա, ինչու չկա։ Դու կփորձես արդարանալ, որ քո երկիրը կորավ գնաց, որովհետև այն ընկավ քաղաքականությամբ զբաղվող անհայրենիք, սուտասան ու անբան սրիկաների ձեռք։ Ճիշտ է, այդ նրանց ոհմակը հայրենիքը ծախեց թշնամուն, այդ նրանք պետությունդ քայքայեցին ու ստորացրին, այդ նրանց դավաճանությամբ ազգիդ կոդը ոչնչացվեց, հավատքը փխծվեց, մշակույթը դարձավ մուղամ։ Քեզ սպանողն էլ հարգանքի արժանացավ ու քո տանը տեղավորվեց, և քո արդեն նախկին երկրում հնչում է թշնամու լեզու, իսկ քո հազարամյա քարերից տաշում են քո մասին վերջին հիշողությունները։ Այլևս չկա ոչ երկիրդ, ոչ հայրենիքդ, բայց դու էլ չկաս։ Օտարամայի ճամփեքի վրա ոչ հայ ես, ոչ մարդ, անցյալիցդ ամաչող, ապագա չունեցող, որտեղ հաց, այնտեղ էլ կաց, որտեղ փող, այնտեղ էլ խիղճը թող։ Եվ այդ ամոթալի ապագայում թորներդ կհարցնեն քեզ. «Բա ինչու այդպես եղավ, բա դու ուր էիր այն ժամանակ, ինչ արեցիր, որ այդ սրիկաների դեմ նառնես»։ Իսկ դու գլուխդ կախ, չես իմանա ինչ պատասխանել։ Ո՞չ ես պատմելու, թե ինչպես թքած ունեիր քաղաքականության վրա, որ քեզնից գող տաններ նստած ու իբր ավելի կարևոր գործերով էիր զբաղվում, իսկ իրականում արժանապատվությունդ կորցրել, բանջարեղեն էիր դարձել և լուր դիտում էիր, թե ոնց են ստոր բորենիները հայրենիքը թոշոտում։ Չես ուզում այդպիսի ամոթալի ապագա։ Ուրեմն իմացիր, միշտ քեզնից է ամեն ինչ կախված, դու ես ամեն ինչ որոշում, երբ գնում ես ընտրական տեղամաս և ընտրում հայի արժանապատվությունը, հայի հզորությունը, հայի ապագան, որպեսզի հետո գետինը չմտնես Կանադաներում, Եվրոպաներում ու այլ Զելանդիաներում չուդարձած, որպեսզի թորների աչքերին ճակատը պարզ նայես երկրի թողին կանգնած, հայքն ու Արարատը սրտումդ։ Ընտրիր խղճով և իմաստությամբ, որպեսզի մարդկային կեղտն ու տականքը, դավաճանն ու սրիկան այլևս ոչ մի քայլ չկարողանան անել։ Դու հայ ես, դու ուժեղ ես և իմաստուն, իսկ հայը պարտավոր է հաղթել։